Մոսկվայում ահագին ծանր են տարել Նիկոլ Փաշինյանի որոշ հայտարարություններ եւ տեղում Կրեմլից արձագանքել են մասնավորապես ապահովապահ զորախմբի Հայաստանում սպասվող զորավարժությունների հետ կապված մերժումը, որը Հայաստանը այսօր ներկայացրեց Փաշինյանի շուրթերով։ Առհասարակ ասպիսի ժամանակ ահագին մտքեր հնչեցին, որոնք կարող են իրապես խորացնել իրավիճակը, ոչ թե գուցե թեթևացնել։ Բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից իհարկե խոսելու ենք առաջնային իմաստով։ Պաշտոնական առաջարկ միութենական պետության մեջ մտնելու վերաբերյալ չի եղել, սակայն երբեմն պետք է խորը դիտարկենք հարցերի ենթատեքստը, գլոբալ պրոցեսները, ասաց Փաշինյանը այսօր հրավիրված ասուլիսի ժամանակ, որին մասնակցում էին նաև բազմաթիվ լրագրողներ տարբեր լրատվամիջոցներից։ Հարցերի շրջանակը շատ լայն էր, հապկ զորավարժությունների չեղարկումից մինչև շահումով խաղեր ու հովանավորչություն։ Բոլոր պատասխանների վրա առանձին-առանձին կանգնելու իմաստ չկա, որովհետև որոշներն ուղղակի վերաբերում էին ներքաղաքական գզվրտոցին, որոշները Փաշինյանին անձամբ։ Չեմ կարծում, որ այս թեմաներն են էական այս պահին։ Էական է այս պահին Արցախահայերի բլոկադայի հարցը, որը ձգվում է արդեն 1 ամիս։ Հիշեցնեմ, վիճակն այնքան է բարդացել, որ Արցախում որոշում է կայացվել անցնել սննդի բաշխման կտրոնային համակարգին, որպեսզի բոլորն ունենան սնունդ ստանալու հնարավորություն։ Էական են մեր պետականությանը վերաբերող հարցերն ու անվտանգության առնչվող խնդիրները։ Հետևաբար ներողություն եմ խնդրում, բայց Քոչարյան-Սարգսյան-Փաշինյան փոխհարաբերությունների ու նախկին ներկատարաբանության մեջ չի, որ դիտարկելու եմ այս ասուլիսը։ Նախ դառնանք Լաչինի միջանցքի բացմանը։ Փաշինյանն անկեղծ այս խնդիրը վերջնականապես թողեց ադրբեջանցիների ու ռուսների ուսերին։ Լսենք։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքի վերաբերյալ իրավական պարտավորություններ են դրված ըստ էության Ադրբեջանական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության վրա։ Եթե ուշադրություն եք դարձրել 6-րդ կետում Եռակողմ հայտարարության, որը վերաբերում է Լաչինի միջանցքին, Հայաստանի Հանրապետության վերաբերյալ որևէ ձևակերպում չկա։ Եվ մենք կարծում ենք, որ այս առումով է մեր գործողությունները պետք է լինեն լիարժեք լեգիտիմ, եւ մենք այս գործընթացում եւ ընդհանրապես մեր բոլոր գործողություններում լեգիտիմությունը կհամարում ենք առանցքային նշանակություն ունեցող, ընդ որում միջազգայինորեն լեգիտիմ դիրքորոշումները եւ մոտեցումները, եւ հարցին վերաբերվում ենք այս տրամաբանությամբ։ Պարզասած, Եռակողմ հայտարարության մեջ հայկական կողմը Լաչինի միջանցքի մասով պարտավորություն չունի ու ստացվում է, որ մեր միակ հնդիրն է պարզապես միջազգայինորեն բարձրաձայնել այն մասին, որ պատասխանատուներին պետք է կանչել պատասխանատվության, այն է պարտադրել ադրբեջանցիներին հեռանալ միջանցքից, իսկ ռուսներին ջանքեր գործադրել, որպեսզի ադրբեջանցիները հեռան։ Այսքանը միջանցքի մասին։ Թեպետ ոչ, եւս մի միջանց կար, որի մասին Փաշինյանը խոսեց, ադրբեջանական օրակարգ կազմող մեղրիով միջանցքի մասին է խոսքը, լսենք։ Նախկինում հայտնել եմ, հայտարարել եմ նաև Երասխ Սադարա Կորդուբատ Մեղրի Հորադիս երկաթուղին վերականգնելու վերաբերյալ, մենք դրան պատրաստ ենք եւ պետք է նաև անկեղծ ասեմ, որ շարակագրված ենք դրանով, նաև Հայաստանի տարածքով ավտոբեռնափոխադրումների եւ ավտոճանապարհների բացումը արևելք արևմուտք ուղություններով, նաև նոր ճանապարհների կառուցումը, սրանովել ենք հետաքրքրված եւ շահագրգռված, եւ նաեւ պիտի անկեղծ ասեմ, որ միակ բանը, որ այս ամենին խանգարում է, Ադրբեջանի շարունակական խոսույթն է ինչ որ միջանցքների մասին։ Պարզասած, Ադրբեջանի կողմի արհեստականորեն ստեղծված ու շարժանառված այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցն այնքան է արմատացել մեր խոսույթում, որ այն իրապես դարձել է օրակարգային։ Մենք վերցրինք Ադրբեջանի այդ նարատիվն ու սկսեցինք հունցել, աճեցնել այն, ու այժմ դրանից ձերբազատվել չի ստացվում։ Գուցե Ալիևի նպատակն էլ հենց այդ էր, ինչևէ։ Իսկ ո՞րն է Ռուսաստանի Դաշնության նպատակը։ Ավանդ դեպքում հայտնի դարձավ, որ հապկ զորավարժությունները, որոնք պլանավորվում էր անցկացնել Հայաստանում, չեղարկվել են։ Սրա մասին Փաշինյանը, այսպես ասենք, շատ հստակ արձանագրեց։ Լսենք։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը Արտանես ՀԱՊԿ
միավորված շտաբին գրավոր տեղեկացրել է, որ մենք Հայաստանի Հանրապետությունում նման զորավարժություններ անցկացնելը այս իրավիճակում նպատակահարմար չենք համարում, եւ այդ զորավարժությունները Հայաստանի Հանրապետությունում ամեն դեպս այս տարի չեն կայանա։ Իդեպ հապկում Հայաստանի մնալն ու հապկի գործողությունները կամ անգործությունը այս ասելույթում միահագին տեղ զբաղեցրեց Փաշինյանին հարցրին. Լավ, եթե չեղարկում եք հապկի զորավարժությունները Հայաստանում, ապա էլ ինչ ակնկալիքներ պիտի ունենաք այս կառույցից։ Չէ՞ որ գուցե հապկն այդ զորավարժությամբ նպատակ ուներ օգտակար լինել Հայաստանին ու հակազդել թուրք-ադրբեջանական հավանական ոտնձգությանը։ Լսենք հարցի պատասխանը։ Հապկը եկավ թուրք-ադրբեջանական տանդեմի համար սպառնալիքը ստեղծեց, հետո ասեց տեսություն, դե մենք գնացինք։ Պատկերացրիք այդ իրավիճակ, հենց այդ պատճառով, որովհետև մենք ասում ենք, եկեք հասկանանք հապկի պատասխանատվության գոտին որն է, որից հետո մեր հարաբերությունները ինստիտուցիոնալ և խորը կառուցենք, երբ որ հապկը չի ասում իր պատասխանատվության գոտին որն է։ Պարզ ասած, եթե հապկը չգիտի որտեղ են սկսվում ու ավարտվում Հայաստանի Հանրապետության սահմանները, ապա ինչպես է Հայաստանում զորավարժություններ անցկացնելու, կամ որտեղ է այն Հայաստանը, որտեղ հապկ ուժերը վարժվելու են, կամ որ երկրի տարածքում է այն զորավարժանը, որտեղ հապկ զորախումբը վարժանքներ է անելու։ Հակասական են այս պնդումները, բարդ է մեկնաբանել այս հարցի և դեմ և կողմ դիրքորոշումները։ Ինչևէ, Փաշինյանն այս ամենից հետո հայտնեց, որ ինքը միևնույնը հապկի վրա հույս դնում է, բայց Պարոն վարչապետ, ճիշտ եմ հասկանում, որ ՀԱՊԿ-ի վրա հույս չեք դնում, բայց Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը հավատում եք։ Ես ՀԱՊԿ-ի վրա հույս դնում եմ, այլ բան, որ ՀԱՊԿ-ն կարող է հուսախապ անել։ Հուսախապ կարող են անել նաև ռուս խաղապահները Արցախում, որոնց աչքի առաջ հանձնվեցին մի շարք վարձունքներ ու բնակավայրեր։ Ամեն դեպքում նման ակնարկ Փաշինյանն արեց, խոսելով խաղապահներին վերաբերող հարցի մասին։ Լրագրողը հարցրեց, ինչու է Հայաստանի Հանրապետության իշխանությունը քննադատում ռուս խաղապահներին, չէ՞ որ նույնն անում է նաև Ալիևը։ Այս հարցով հարցը հնչեցնող լրագրողը փորձեց կապ ստեղծել Ալիևի ու Փաշինյանի միջև, բայց չէ՞ որ պնդում է լրագրողը, հենց ռուսներն են ապահովում Արցախայերի անվտանգությունը, ակնկալելով, որ առանց ռուսների ըստ էության կորած ենք։ Լսենք։ Տեսեք, լիարժեք համաձայն եմ ձեր գնահատականի հետ, որ այդ թվում Ռուսաստանի ռուս խաղապահներն են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը ապահովում հենց այսօր։ Դա ոչ մեկ չի վիճարկում, եւ ձեր գնահատականները այդ առումով լիարժեք կիսում են, բայց մենք ունենք փառուխի դեպքերի նախադեպը, երբ ադրբեջանցիները մուտք են գործել Ռուսաստանի Դաշնության խաղապահների պատասխանատվության գոտի, և մենք ըստ էության ոչ մի արձագանք չենք տեսել։ Դրա վերաբերյալ ես ուզում եմ էլի վերադառնանք Խծաբերդի դեպքերի, երբ որ դա ռուս խաղապահների պատասխանատվության գոտում Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գերեվարվել։ Լաչինի միջանցքում ռուս խաղապահների տեղակայումից հետո գերեվարվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք առնչություն չունեն ռազմական գործողությունների հետ։ Ռուսական թեման կարելի է քննարկել անվերջ, քանի որ ոզին էլ գիտի, որ Պուտինի ու Փաշինյանի նպատակները մի առվով չեն հոսում։ Նորմալ է նաև, որ իշխանական պրոպագանդան պիտի պնդի մի բան, իսկ Կրեմլյան պրոպագանդան մեկ այլ բան, իհարկե սպասարկելու պատվիրատուների շահերը։ Եվ արդյոք այդ պրոկրեմլյան պրոպագանդան էլ իր հերթին է այս պահին տակ պահում Հայաստանում միութենական պետության վերացման օրակարգը, այսպիսով ստեղծելով Օբերտոնի ինչ-որ պատուհան հետս-հետե համոզելու մեր հասարակությանը, որ Հայաստանն այլ ընտրանք չունի, վաղ թե ուշ մենք դառնալու ենք Ռուսաստանի մաս։ Տարօրինակն այն է, որ միութենական պետության մասին խոսակցությունը օրակարգ բերվեց հենց իշխանությունների կողմից, մասնավորապես Ատլանտիկյան խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի կողմից հայտնի հարցազրույցի ընթացքում։ Ինչպես է արձագանքում Փաշինյանը պետականության հավանական կորստին վերաբերող հարցին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության ու Ռուսաստանի Դաշնության միութենական պետության ձևաչափին։ Ի վերջո, ես պաշտոնապես առաջարկել են դառնալ միութենական պետություն, թե ոչ, լսենք։
որը պաշտոնական առաջարկ բնականաբար չի եղել եւ չերել կարող լինել։ Բայց իրականությունը այդքան պարզ չի, ցավոք ինչքան թվում է, եւ երբեմն մենք պետք է խորը դիտարկենք հարցերի ոչ այնքան տեքստը, որքան ենթատեքստը։ Հասունեմ Փաշինյանն ան ուղղակի հաստատում է, որ նման ակնարկներ եղել են, եւ եթե անգամ ոչ ակնարկներ, ապա գործողություններ, որոնք միտված են Հայաստանը միութենականացնելու։ Այդ դեպքում ինչպես է լինելու Հայաստանի Հանրապետության ճակատագիրը այս նոր աշխարհակահաղական իրողությունների պայմաններում։ Արդյոք մեզ ստիպում են Արցախի համար զոհաբերել Հայաստանի անկախությունական պետականությունը, կամ Հայաստանի անկախության համար ընդհակառակը զոհաբերել Արցախը։ Ի վերջո տպավորություն է ստեղծվում, որ կամ Հայաստանը պիտի մնա անկախ առանց Արցախի, կամ պիտի կորցնի անկախությունը, ինչ որ կերպ պահպանելով Արցախի հայկականությունը։ Ինչ կարծիք ունի Փաշինյանը, լսենք։ Շատ մեծ պայքար է գնում նոր աշխարհակարգի վերաբերյալ։ Եվ այդ նոր աշխարհակարգում մենք չենք կարող Հայաստանի Հանրապետությունը դնել զոհասեղանի վրա։ Չենք կարող ուղղակի։ Շնորհակալ։ Ես արդեն ասացի, որ աշխարհում չկա եւ չի եղել մի երկիր, որ Լեռնային Ղարաբաղը չճանաչի որպես Ադրբեջանի մաս։ Չկա եւ չի եղել։ Եվ մենք ունենք ընտրություն։ Մենք ունենք ընտրություն դասավորվել միջազգային զարգացումների տրամաբանության մեջ, թե հակառակ է տրամաբանության, երկուսն էլ ընտրություն է, բայց երկու ընտրություններ ունի իր արդյունքը կամ եւ կամ հետևանքը։ Եվ մեր ընտրությունը պետք է լինի դրա մեջ։ Եվ հաշվի առնելով այն գործողությունները, որոնք իրականացվում են արկա իշխանությունների կողմից, ընտրությունը արդեն իսկ կատարված է։ Փաստորեն մեծը չի կարող զոհաբերվել փոքրի համար։ Ուսա է ամբողջ տրամաբանությունը։ Այս էլ նաև ամբողջ տրամաբանությունը, կարծես ասուլիսի, կարճ ու կոնկրետ։ Արդյոք այդպես է, թե ոչ, քննարկելու եմ Ստեփան Գրիգորյանի հետ Վարդան Լրանց, մնացեք մեր եթերում։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարկյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով ով Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անադառնալը, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին եւ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետեւել մեզ։ Մեր ձայնը ավելի լսելի դարձնել, տրամադրելով 1 վայրկյան, բաժանորդագրվելով եւ հավանելով առաջինի YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք ճշտամական կեղծ նարատիվների դեմ։Այսպես վերադառնում ենք Տաղավար, Տաղավարում հյուրընկալել եմ գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանին։ Պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ շատ։ Յուրաքանչյուր անգամ, երբ Փաշինյանը հայտարարում է, որ ինքը ասուլիս ունի տալու, որը սպասում ենք մի բացասական բանի, երբ ինքը պիտի բացի չակերտները, մենք էլ պիտի հասկանանք, ի վերջո գնում ենք նոր պատերազմի, ինչ որ լուծում կա, որ փաթաթվում է մեր վզին, այս անգամ նման լուրջ բացահայտում չակերտների բացում կարծես տեղի չունեցավ։ Այդ դեպքում որն էր հիմնական նպատակը ասուլիսի անցկացման եւ որն էր հիմնական ուղերձը, որ Փաշինյանը փորձեց տալ հասարակության։ Ուղերձները շատ էին։ Ես կարծում եմ, որ ուղերձներից մեկը նա էր, որ դիլեմման նա չի, որ ասենք Ղարաբաղը թողնում ես Ադրբեջանին ու քո տարածքային ամբողջականությունը ճանաչում եմ։ Իմ կարծիքով դա չէր։ Դիլեմման նա էր, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ մեզանից փորձում են և օտարել Լեռնային Ղարաբաղը, և օտարել մեր անկախությունը։ Օրինակ,
այդպես կոչված Զանգեզուրի միջանցքը օտարելով, անկլավները օտարելով, ես այդպես հասկացա այդ, որ վտանգը կա, որ չեն բավարարվի կոպիտ ասած Արցախով, այլ առաջ կգնան։ Ես այդպես ընկալեցի, բայց իրոք տարբեր մեկնաբանություններ իրավունք ունեն լինելու։ Դուք ունել եք։ Այո։ Պրոգրիկեն, այստեղ ամենաանսպասելի լուրը, որ հայտնվեց, իրականում ՀԱՊԿ զորավարժությունների չեղարկումն էր Հայաստանի Հանրապետությունում, երբ հայտարարվեց, որ ՀԱՊԿ հավաքազորախմբի զորավարժությունները Հայաստանում անցկացվելու են, հասարակության մի հատվածի մոտ դա դժգոհություն առաջացրեց, հաշվի առնելով այն, թե ինչպես է վերաբերվում Հայաստանը ՀԱՊԿ-ը Հայաստանին, այսինքն չի տալիս քաղաքական գնահատական Ադրբեջանի գործողություններին։ Եվ Փաշինյան այսօր փաստորեն ասում է, որ մենք չեղարկել ենք ՀԱՊԿ-ի զորավարությունները Հայաստանում եւ այդ մասին նամակը ուղարկել ենք ՀԱՊԿ գրասենյակ, ու դրան միանգամից արձագանքեցին Մոսկվային, ինչ հետևանքներ են սպասվում։ Նո, նախ ուզում եմ ասել, որոշումը ճիշտ է, ստեղ անցկացնել ՀԱՊԿ-ի զորավարժությունները, երբ որ ՀԱՊԿ-ի պետությունները, ղեկավարները չարձագանքեցին նույնիսկ դիվանագիտական մակարդակով այն երևույթներին, որոնք մենք տեսանք երկու վերջի տարվա ընթացքում, հիշում եք 2021-22 թվական, երբ որ ադրբեջանցիք մտնում էին Հայաստանի տարածք, ոչ մի անգամ ՀԱՊԿ-ը ոչ միայն դատապարտեց Ադրբեջանին, նույնիսկ չասեց, որ մտել են մեր տարածք ադրբեջանական զորքերը։ Գիտեք, կներեք, այդ պարագայում թույլ տալ, որ ստեղ զորավարժություններ լինեն, ինչու՞ իրոք կլիներ սխալ։ Ուրեմն որոշումը ճիշտ է։ Այդ որ դուք ասեցիք, կան շրջանակներ, որ չգիտեմ դժգոհ են, ես չգիտեմ այդ որ շրջանակներ են, այդ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նույնիսկ քաղաքական գործիչ չեմ ասում, կարող է դժգոր դրանից լինել, ինչա իրանք ուզում էին, որ օրինակ Ղրղստանի կամ Տաջիկստանի կամ Բելարուսի զորքերը ստեղ գային Հայաստանում, ինչա ուզում էին, որ ելի ավելի ուժեղ մենք կապված լինեինք Ռուսաստանի, Բելարուսի հետ, որոնք չեն ընդունվում ամբողջ աշխարհի կողմից։ Շատերը խառնում են, ասում են, պարոն Գրգորյան, չէ, Ռուսաստանը չի ընդունվում արևմուտքի կողմից, ոչ։ Հիմա Ռուսաստանի գործողությունը Ուկրաինայի դեմ չի ընդունվում նաև Չինաստանի կողմից, նաև Ճապոնիայի կողմից, նաև Ավստրալիայի կողմից, հասկանում եք, ու ասենք բերել ստեղ զորավարժություն անցկացնել, միատել վարքաբեկել Հայաստանը, չէ, շատ ճիշտ որոշում է, ու ես կարաչարկեի մի քիչ լայնախոխ լինել, նույնիսկ մեր պրոռուսական ընդդիմությանը, հասկանում եք, այդ որ մենք խոսում ենք ռուս-հայկական հարաբերությունների մասին, այստեղ ես մի քիչ ավելի զգուշ համարում եմ պետք է լինել, բայց ՀԱՊԿ-ը չհասկացա, ՀԱՊԿ-ը, դուք հիշում եք, որ վերջի երկու տարվա մեջ մի հայտարարություն անի մեզ վերաբերող, ՀԱՊԿ-ը, լսել եք, դե ուրեմն ճիշտ է մերժել։ Հիմա դառնանք արդեն բուն հայ-ռուսական հարաբերություններին, մեղադրանքներն իհարկե ուղղակիորեն չհնչեցին ռուս խաղապահ կոնտինգենտի հասցեին, բայց հնչեցին միտքը, որ այո, մենք դժգոհ ենք, որտեղ մեր աչքի առաջ ունեցել ենք փարուխի, կարագլխի դեպքերը, եւ Նիկոլ Փաշինյանը ոչ երկիմաստ հայտարարեց, որ երկկողմ հայտարարության դրույթներով Հայաստանը որևէ պարտավորություն կամ պատասխանատվություն Լաչինի միջանցքում եւ Արցախում չունի, այդ պատասխանատվությունը ունի նախ Ռուսաստանի Դաշնությունը, հետո ամբողջական ապահովման մասով նաև Ադրբեջանը։ Հիմա ինչ է ստացվում, Հայաստանը իրապես որևէ անելիք չունի այսօր։ Գիտեք, ես կասեի այդպես, հողի վրա մենք անելիք չունենք, եկեք իրար չխափենք, էլի պատերազմի արդյունքներից հետո Հայաստանը հողի վրա չի գտնվում ոչ Ղարաբաղում, ոչ Լաչինի միջանցքում, ուրեմն այդ կոնտեքստով ճիշտ է, բայց մեր անելիքը դիվանագիտական ոլորտում կա եւ քաղաքական։ Այստեղ միանշանակ Հայաստանը պարտավոր է ավելի ակտիվ գործել։ Կա արվում են քայլեր, բայց բավարար չեն։ Այստեղ ես կասեի այդպես, ես կլրացնեի վարչապետի ասածին, ինչ, որ դիվանագիտական քաղաքական ոլորտում մենք անելիք ունենք, բայց հողի վրա ճիշտ է, վարչապետը անելիք չունենք։ Օրինակ, եթե մենք ստորագրել ենք, ստիպված էին ստորագրել նոյեմբերի 9-ը, չէ՞, 6-րդ կետում նայում ես, որ պատասխանատվությունը ռուս խաղապահների վրա է, ուրեմն ճիշտ է ռուսներից պահանջել, որ բացեն ճանապարհը, հասկանում եք, եւ երկրորդը նաեւ պատասխանություն ունի Ադրբեջանը, то есть Ադրբեջանի վրա ճնշումը պետք է ուժեղացնենք, բայց դիվանագիտական ոլորտում մենք անելիք ունենք, դժբախտաբար մի մասը միայն քայլերի արեցինք, շատ քայլեր չենք անում, օրինակ ես կարաչարկեի Եվրոխորհրդում ԵԽԽՎ-ում,
Еврохорурти, парламента Канвежова, медпатвира Куцуна, штаб Харцбарцасни, вор Адербиджани, парламента Канпатвира Куцуна, Лиазор Куцунере, Жаманака Ворапес, Касецвен. Инчу. Вор Петуцуна, вор Харуксан Хазар Март, узуме сова мах Чанапаров Тани, и Раунгчуни, настел эт парламента Канвежова. Тох бацен Чанапара, норш мандата Вераганкнави Адербиджани. Карзаганки Ашхара. Айля Рачаркнерен Унен, Наев, Хишмек, Варчапет Асар Яка, и Патрасту Менг Димел, Нориц Маки Анветангусан Хорут, Байдзда Ампайман Петке Арагарви, Чикарели, Хетадзекел. Онгрихен, Эсур Хосфес Наев, Русхаапа, контингенти, мандати хастатнан масин, миджазгейн хастатнан масин. Евхос гинат Хаястана пити дими эт мандати хамар, Русастани дашницуна пити дими. Арасарак порцагитакан шворош шарджанактенум, каин эсписи карзикнел, вор Русастани нападакне хэнц Хаястани мичоцов. Хаснен лена, вор Русхаапа контингентин, маки амтанксан хорти кохмиц мандат хастми, вортев Русастана инкнин эспесасен гереш чуни эт мандата хантрелу. Арцок неман... Ашхатавоч Русастани кохмиц дитарку мэг дук тэвоч. Айо, Русастана узуме, вор Хаястана дими. Мия нэшанак. Хэнц Руснерин, эрэгуцун эм хантрум. Айо, хэнц Русастана, паштонакан Москва, узуме, вор мэнк дименк Маки Анветангуцан хорурт, у хантрэнк Маки Анветангуцан хоруртин, вор легитимацни рус хаапалнери гэтэнэвэлэ лэрнай Гарабаху. Арачинэ даранис воч мэн банчи стацви, кани вор айс Украинай патеразми цэто иткам сэрватэн Гараберэцунэрэ арэв мутк Русастан, вор да анимаст чанапарэ, это арачинэ. Егрорта, нуйниск гэтэ мэнк дымэнк, у нуйниск рашков хастатэйн, ёс чэгидэм да инчик кэбэрэр. Ես չեմ տեսնում, որ ռուս խաղապանները աշխատում են իոքուտ հայերի լեռնային Ղարաբաղում։ Ինչ ուզեցավ Ադրբեջանը, տվեցին, Բերձորի ճանապարհը տվեցին, Բերձորից դուրս բերեցին կոպիտ ասած հայերին, չէ, Բերձորը քաղաքը լաճինը հանձնվեց, 1.5 տարի շուտ, չէ, փարուխ հանձնողը մենք էինք, թե ռուսները, Բերձորի եւ աղավը։ Ռուսները հանձնեցին, բայց да, я пачару, я сам, это руснера Бердзора Ханснецин, меку кестари шут, это гостосинер, и шумек, да, нашана куме, вор иранки окут месчен ашкат, он чест, петке уже ганснемет мандата иранц. Байц, баци дранц, они масти димельчи. Устех, я саскадумем, я русренасем, оборотка. Мер Карабарцан, Никол Башин, я сам, шатла, в Русастане, это ты узумес мандата, ту маки анветангусан хорти, мштакан антамен, дуил дими. Шот трамабанакан. Дуэл дими, эндех ду дими, менг елутку унэнан. Каджакцэн. Каджакцэн, байц ду дими. Русастана парза чи узум, у егрот стэхка нюанс шат гаревор. Кани вор Русастана Адербиджани хэт мясин эн ашхадум. Адербиджани има инча асум Русастане. Русастан, ду чэс астанум? Епор ашхара теснум эн вор менг мясин энг, инз вра чаншума. Варкапеки эли Хаястана. Аса вор Хаястана дими маки анветангуцан хорти, вор варкабекви. Эт нарка, вор стех, Хаястану, петки анскацвен, хапки, зора варжуцунере, плановорвать, хеч плановорвать, есть чемел лсе, вор плановорвать. Я сумею, вор плана ин зора варжуцунере. Па, эт нарка, руст адербиджанакан, пайманавроватсан, нарке. Вор пашпанцад на харуцун, асец, вор петки анскацвен. Ничи, варка пекелу мезамар. Хима, цанкацац март. Воро ми километр мотенуме Путинин варкабекуме нурпаин. Кадак чида. Физика пес. Ми километр. Аскерасуме. Ми километр героя Путинис. Варкабекума. Ашхаром химает песа. Ов Русастани кохка. Инчор харцов кангнуме. Нуин паин варкабекуме. Нуин Ирана наек. Ирана это цель санкция такер. Пайс наек. Русастани хет хамагорцакцуна вонц пчацрец эл авели бартацрец. Ирани вичага. Байс инч арец Ирана? Нуинск вера апатсуат чуи, вор мияна шана каджаксуме. Ака нарка, вор карога Ирана, инчор харти, табан, тесак инчи берец. Уремен да, митумнавор рус адербиджанакан кайлерен, митумнавор варкабекелу Хаястана. Естеснуем мишхансунен стех адекватен арцаганкум. Им арачарка менак мекне, галхавора. Аэс концептуал банериц,
տակտիկական քայլ էր, անցեք գործնեությանը, հասկանում եք, մի բանա մենք ձեզ հետ ճիշտ գնահատում ենք, ու կառավարությունը իմ կարծիքով շատ-շատ հարցերում ճիշտ կողմ որոշվեց, մի այլ բանա քայլ անել, հասկանում եք, ասենք Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք պետք է դիմենք ԵՀԿ, մենք պետք է դիմենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, դա պետք է առաջարկվի, այս է իմ ասած։ Այսինքն մարտավարականից ռազմավարականի անցնեն արդեն։ Պարոն Գրիգորյան, հենց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ առհասարակ ՄԱԿ դիմելու մասով, վստահ եմ այսօր ցանոթացել եք նաեւ գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հայտարարությանը, որը հնչեցվեց նրա մամուլի խոսնակի շուրթերից, որ խոշոր հաշվով ՄԱԿ-ը պատրաստ է իր ներկայացուցիչների միջոցով աջակցել, եթե լինի դիմում եւ համապատասխան պայմաններ աջակցելու համար։ Հիմա դիմումը առաջին հերթին կարծես Հայաստանը պիտի ներկայացնի, որտեղ անհանգստացած կողմը Արցախայերի անվտանգության եւ բարոյության մասով Հայաստանը։ Արկա պայմաններն էլ պիտի ստեղծեն Ադրբեջանն ու Ռուսաստանը, որտեղ Արցախը նրանց պատասխանատվության գոտին է։ Չի ստացվում, որ ըստ էության սա փակուղի է։ Դիմողը էլի Հայաստանն է լինելու, բայց պայմանները ապահովողը Բաքուն ու Մոսկվան են։ Ստացվեց, որ չհաջողեցին։ Շնորհակալություն շատ կարևոր հարցի համար։ Հենց դա է պատճառը, որ ես ասում եմ, նորից պետք է դիմես։ Հիշու՞մ եք դեկտեմբերի 20-ին քննարկվեց, չէ՞, Հայաստանի դիմումի համաձայն արտահերտ նիստեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկվեց այդ հարցը։ 14 երկիր մեր կողմ կանգնեցին, Ռուսաստանը դեմ էր։ Դրա համար հայտարարություն չարվեց, բայց Էությունը դիմումի մոռանում են մարդիկ։ Հայաստանը դիմեց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որ դատապարտեն Ադրբեջանին, որ Ադրբեջանի դեմ քայլեր արվեն, պահանջեն Ադրբեջանից բացել, բայց մենք հիմա հասկանում ենք, որ այդ փակման մեջ նաև կա մատը խառնա Ռուսաստանի։ Ուրեմն նոր դիմումի մեջ դու պետք է ասես, որ պահանջեք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ Ռուսաստանից եւ Ադրբեջանից որ բացեն։ Հասկանում եք, այստեղ այդ նյուանսը շատ կարեւոր է։ Հիմա պատկերացնում եք Ադրբեջանը ինչ է ասում։ Ես պատրաստ եմ բացել, Ռուսաստանը չի բացում։ Արի հիմա հասկացի, այդ խաղը թե ռեալություն է։ Դա է պատճառը, որ պատասխանը ձեր շատ կարեւոր հարցին նա է, որ նոր դիմումի մեջ մենք պետք է խոսենք եւ Ադրբեջանի քայլերի դեստրուկտիվ որ փակեցին իբր էկոլոգների անվան տակ, եւ երկրորդը Ռուսաստանի խաղապանների անգործությունը նշենք։ Այդ դեպքում ինչ հարցեր են առաջ գալիս։ Ճնշել Ադրբեջանին, ստիպել որ դուրս բերի իր մարդկանց այնտեղից, եւ երկրորդը ստիպել Ռուսաստանին, որ Ռուսաստանը իր ֆունկցիաները կատարի։ Դու գիտեք, կծնվեն գաղափարներ, բազմ ազգ խաղապահներ այնտեղ ստեղծել, պահանջել Ռուսաստանից պատասխան, հասկանում եք, կզարգանա այդ դեպքում այդ իրավիճակը։ Բայց արդյոք մենք ունենք ազդակներ միջազգային, քաղաքական միջազգային հանրության մասին է խոսքը, որ Հայաստանը կարող է ունենալ բազմազգ խաղապահ կոնտինգենտ Արցախում եւ այդ շանսը առարկայական է, իրական է։ Չէ՞ որ նա, եթե չեմ սխալվում, 2020 թվականից հետո նման խոսակցություններ գնում էին, բայց երկրները, որոնց առաջարկվեց գնալ այդ խաղապահությանը, հրաժարվեցին։ Շատ ճիշտ հարցադրում է, ոչ բոլոր անգամ է, որ նույնիսկ մեր բարեկամ պետությունները, Ֆրանսիան, Ամերիկան ցանկացած պայն պատրաստ են, բայց հիմա հասունացավ։ Գիտեք ինչի հասունացավ։ Քանի որ Ադրբեջանը շատ լուրջ սխալ արեց։ Ավելի լավ կլիներ պատերազմական գործողություն ծավալել, աշխարհը կքննադատեր, բայց աշխարհի համար էր ավելի մեծ հանցագործություն է պատերազմի համեմատ այս հումանիտար ճգնաժամ ստեղծելը, սովամահ մատնել մարդկանց, դա ավելի մեծ հանցագործություն է միջազգային այդ հարաբերությունների տեսանկյունից, քանի որ եթե պատերազմը իրանք սկսեն, դե աշխարհում գիտեք մեծ մասը մեր կողմ կանցնեն, բայց 30%-ը կասեն, չէ, դա իրանց տարածքն է, հասկանում եք, դեմագոգիա կարելի է անել, բայց երբ որ հաց չեն թողնում, որ հասնի 30,000 երեխաների Ղարաբաղում, աշխարհը դա չի ընկալի։ Դա է պատճառը, որ հիմա Ադրբեջանը լուրջ սխալ արեց, մենք պետք է ակտիվ գործենք։ Պարոն Գրիգորյան, այստեղ ռոպագանդայի խնդիր էլ կա, կարծում եմ, օրինակ այսօր ադրբեջանական կողմը հայտարարություն է տարածել, ասելով, որ վերջին 26 օրվա ընթացքում, 26 օրվա հաշվարկով
շուրջ 370 տարբեր տեսակ ավտոմեքենաներ են անցել Լաչինի միջանցքի հատվածով, ըստ էության աշխարհին ցուցադրելով, որ Լաչինի միջանցքը իրականում փակ չէ եւ սա արդեն տեղեկատվական եւ դիվանագիտական աշխատանքի շնորհն է։ Եթե Ադրբեջանը կարողանում է համոզել, որ այնպես չի, որ Լաչինի միջանցքը ամբողջությամբ փակ է մասնակի եւ հումանիտար օգնություն անցնում է, այդ դեպքում Հայաստանի անելիքը ո՞րն է՝ պարզապես հակազդել։ Այո, նաև պետք է հակազդել։ Բայց կներեք, էլի Ադրբեջանը ասում է, որ այդպես կոչված Զանգեզուրը իր պատմական տարածքն է։ Այո, եթե դու չհակազդես, ի վերջո աշխարհը կգա նրան, որ դա իրանցն է։ Ի վերջո, եկեք իրար չխափենք։ 1993 թվի 4 մակի անվտանգության խորհրդի բանաձևերը Ադրբեջանը կարողացավ աշխարհին մատուցել որպես իօքուտ իրանց բանաձևեր։ Եթե հիմա այդ բանաձևերը մենք ձեզ հետ քննարկենք, ես ձեզ կապացուցեմ, որ այնտեղ կան նաև Հայաստանի համար դրական պահեր, բայց Ադրբեջանը այն մասը, որը իօքուտ Ադրբեջանի, կարողացավ մատուցել աշխարհին, որ դա իրանցն է։ Իօքուտ իրանց է։ Ու աշխարհը հիմա անկալում է, աշխարհում ինձ ասում են, պարոն Գրգորյան, լավ, հասկացանք, դուք ամեն ինչ ճիշտ եք, հարգում ենք ձեզ, բայց այն բանաձևերը թույլ են տալիս ինչ որ չափով պատերազմական ճանապարհով լուծել։ Հա, կա նաև խաղաղ ճանապարհով լուծման սկզբունք, բայց ինչ որ հիմք տալիս են։ Ինչու՞, մենք չենք աշկատե, մենք չենք հակազդե, մենք չենք բերե հակա։ Հիմա ինչ է Ադրբեջանը ասում, հասարակ օրինակ ձեզ բերեմ, իրանք ասում են, ադրբեջանցիկ ապրել են Հայաստանում, պետք է վերադառնան։ Ոստեղ չպետք է ասես, սխալվես, ասես, չէ, թող չվերադառնան։ Վարդենիս կամ չէ, թող վերադառնան, բայց այդ դեպքում թողեք, որ կես միլիոն հայ, որոնք ապրել են Ադրբեջանում միջև կոնֆլիկտի սկիզբը, որ վերադառնան։ Միջդեռ ոչ նրանք են գնալու, ոչ էլ նրանք։ Չէ, այդ ուրիշ խնդիր է։ Այստեղ ասում են սկզբունքի մասին է խոսքը։ Դուք էլ տվեք, այդ պահից ադրբեջանցիկը լեզուն բանա լինում։ Այդ երկար լեզուն ուլ են տալիս։ Իսկ ինչու չեն շարժանառում։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը որոշակի բաներ այսօր ասեց։ Չէ, ասեց։ Բայց տեսեք, ես հիշում եմ դեռևս մինչ պատերազմական իրենց հանդիպումը Մյունխենի անվտանգության սամիտի ժամանակ, երբ երկուսով հանդիպեցին։ Այդ ժամանակ էլ Ալիևը ասեց, որ մեր բնակչությունը եւ Արցախում է ապրել, եւ Հայաստանի տարածքում է ապրել։ Այն ժամանակմանից անգամ այդ թեզը չմշակվեց, որ մենք կես միլիոն հայրենակիցներ ենք ունեցել, ովքեր բռնի գաղթել են Ադրբեջանը։ Ես պատասխան ունեմ դրա։ Ղարաբաղի հարցի վատ տիրապետումը Նիկոլ Փաշինյանի թիմի մեջ։ Դա արդեն տրավմաբանություն է, ընդհանուր գիտելիք, պարոն Նիկոլ։ Չէ, ես հասկանում եմ ձեզ, նորից կրկնում եմ։ Այդ դեպքում ինչի հետ է կապված, որ այսօր այդ մամուլի ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը բավական մանրամասն պատմեց դրա մասին, ոնց պետք է պատասխանել։ Ահա, սկսեցին սովորել, սկսեցին լսել մեզ, փորձ ունեցող մասնագետներին։ Ես երբ որ ասում եմ, դու պետք է ցանկացած Ադրբեջանի հարցադրումին պատասխան տաս, ոչ թե ես կներեք, էլ кайֆ եմ ստանում, որ փակես բերանը, քանի որ իրանք ամենամեծ ամբիոններից ամենաբարձր դա հնչեցնում են, որ Երևանում այդպես կոչված ապրում են ադրբեջանցիք։ Ու երբ որ դու չես ասում, որ 10 անգամ ավելի մեծ համայնք է հայկական Բաքվում, աշխարհը ասում է, դե տեսակ հայերը չեն պատասխանում։ Ուրեմն դա բանից չի գալիս, հաջուկից դա պատասխանել։ Էս ո՞նց է հիմա Նիկոլ Փաշինյանը դա հասկանում է։ Էդ ո՞նց է չէին հասկանում 3-4 տարի առաջ։ Պնդում եմ, դա փորձի պակաս էր Ղարաբաղի հարցում։ Հասկացա՞ք, չէ՞, միտքս։ Ուրեմն պետք է փորձեն այդ փորձը ընկալել, նաև այդ թվում աշխատել մեզ հետ, նաև այդ թվում լսել մեր կարծիքը, ու այդ դեպքում շատ ու շատ պրոբլեմներից մենք կխուսափենք։ Նորից կրկնում եմ, այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը, եթե չհասկանային, այսօր չէր ասի։ Ինքը բավական մանրամասն, հիշում եք, խոսեց անկլավների հարցերի, հիշեցրեց, որ կան տեղեր, որտեղ մեր տարածքում կանգնած են զորքերը, ու այդ վերջի հարցակումների մասին չի խոսքը։ Դա նշանակում է, որ իշխանությունը հասկացավ, որ այդ արգումենտները պետք է բերես։ Գիտեք, աշխարհում դե պարզապես այնպիսի վիճակում եք, դեռ ուցում եմ խնդրում, պարոն Գիգնան, որ հնդացած էս
ծանր վիճակում փորձ ձեռք բերել եւ սովորել պետության եւ պետականության հաշվին մի քիչ քելքին մոտ ճճը։ Դե գիտեք, այդ հարցը ուղեկ Նիկոլ Փաշինյանին, ում ինքը հավաքեց ազգային ժողովում, ում հավաքեց այլ ինստիտուտներում, այդ իմ ուղված հարցը չի։ Չէ, հասկանում եմ ասում, հնչեցնում եմ մտահոգությունը, որ հասարակությունի հարցը բնավ ձեզ չի ուղված, եւ այստեղ մի շատ կարևոր եւս մի հարց որոշակիորեն գալով ամփոփման, տեսեք, Միութենական պետության մասին ահագին խոսվեց այս ասուրիսի ժամանակ եւս, սա հարցեր հնչեցին լրագրողների կողմից, թե ում կողմից է առաջարկ հնչել, իդեպ Արմեն Գրիգորյանի հարցազրույցից հետո արձագանքել էին անգամ Ռուսաստանի իդաշնությունից, գիտեք, Պեսկովն էր արձագանքել, Մաշա Զախարովան էր արձագանքել, անվանել էին Լավրովը արձագանքել, եւ ամեն դեպքում ռուսական կողմացում պաշտոնական նման առաջարկ չի եղել։ Փաշինյանը այսօր վերահաստատեց, ասես նման պաշտոնական առաջարկ չի եղել դառնալ Միութենական պետություն։ Բայց կան խորքային գործընթացներ, որոնք մի քիչ ավելի խորն է պետք դիտարկել։ Հիմա խորը դիտարկելը որն է, նրանք ռուս փորձագետների արտահայտած մտքերն ու կարծիքները, Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի արտահայտած ցնդաբանությունները, որն է մեր հիմքը, որ մենք պատրաստ ենք։ Գիտեք, ես խորհուրդ կտայի Յուլիա Լատինինայի Վերջի հարցազրույցներից մեկը նաև, որը ուղղակիորեն նվիրված էր Հայաստանին, այդ մտավախությունները ինքը հնչեցրեց, ինքը ասեց, որ այսօրվա իշխանությունները Ռուսաստանի շարունակում են բոլշևիկյան քաղաքականությունը, սխալ են անում, քննադատեց Պուտինին, որ քրիստոնեա ժողովրդների դեմ են, եւ այլն, դա շատ հետաքրքիր վերլուծություն էր, շատ մոտ նրան, ինչ մենք մտախոհություն էր։ Ու ես պնդում եմ, որ դիլեմա նա չի, որ այ մենք հանձնենք Լեռնային Ղարաբաղը, կոպիտ ասած, չեմ ասում պրիմիտիվ, բայց հրաժարվենք, ասենք դա Ադրբեջանի մասն է, մեզ հանգիստ կթողնեն Հայաստան։ Ոչ, դիլեմա նա է, եւ ուզում են Ռուսաստան Ադրբեջանի օտարել մեզանից վերջնականորեն Լեռնային Ղարաբաղը, եւ ուզում են Զանգեզուրի միջանցքը օտարել, եւ միաժամանակ ուզում են այն մասը, որը կմնա, միացնել Միութենական պետության Բելարուս Ռուսաստան։ Հիմա դա խորքային ճանապարհով է գնում, փորձագիտական ճանապարհով, կամ Ռուսաստանի Պուտինին մոտ կանգնած փորձագետների միջոցով, բայց դա կա։ Ուրեմն ֆորմալ տեսանկյունից կարող է չեն դիմեմ ես, բայց ասում եմ ոչ ֆորմալ ճանապարհով, այս բոլոր ճնշումները մեր վրա կապված են հենց նրա հետ, որ Հայաստանը ուզում են զրկել անկախությունից։ Եվ նման վտանգ իրապես տեսնում ենք։ Միանշանակ այսինքն Հայաստանից ստանալ առավելագույն, այդ թվում նաև Արցախ եւ Զանգեզուրի միջած կոչված անհետեթություն, եւ դրա հետ մեկտեղ խլել պետականությունը։ Պետականությունը, այսինքն դրա դիմաց ոչ մի բան չտալ։ Աշխարհում դա անկալելի կլինի, աշխարհը դա կընդունի։ Թե պիտի արդեն ներսում ձևավորվեն շրջանակներ, որոնք թույլ կտան, որ դա տեղի ունենա։ Ի վերջո, ինչեվ ներքին լեգիտիմություն չապահովի ես բոլոր հարցերը լուծելու համար, ոչինչ չի կարող չլինել։ Ասենք Հայաստանի Հանրության 2.5-3 միլիոն բնակչությունը, ասում են, մենք չենք ուզում Միութենական պետություն, չենք տալիս Լաչինի միջանցքը, համաձայն չենք հրաժարվել Արցախի հարցից։ Հիմա եթե ներքին կոնսենսուս կա այս հարցում, Ռուսաստանը պատրվել կարողանալու է ստանալ։ Ես համոզված չեմ, որ կան ներքին կոնսենսուս, մեզ մոտ կան քաղաքական ուժեր, որոնք կապված են ուժեղ Կրեմլի հետ, դժբախտաբար։ Եթե լիներ այդ կոնսենսուսը, հավաստիացնում եմ ձեզ, մտքով չեր անցնի այդ քայլերը մեր դեմ անել Ռուսաստանում, բայց չկա կոնսենսուս։ Դա նաև գիտի Իլհամ Ալիևը։ Գիտեք, օրինակ, երբ որ պարլամենտում պատգամավորները հնչեցնում են կասկածելի մտքեր, օրինակ, ասենք, «Էս ինչ հողերի հավաքչությամբ եք զբաղվում, չանձնականացնեք ինձ ասածը»։ Ես ընդհանուր մտքի մասին, կամ ինչ եղավ 10-ատ գյուղ տանք կամ 7-ատ գյուղ տանք, չէ, դու գիտեք Ալիևը չգիտի դրա մասին։ Իրանք գիտեն, որ ստեղ մենք թույլ կողմեր այս հարցերում ունենք։ Օրինակ, ես կողմնակից եմ պլյուրալիզմի, կողմնակից եմ տարաձայնությունների, վեճերի, ու պետք է շարունակենք, չփոխենք դա։ Բայց երբ որ հարցը կապված է քո անվտանգության հետ, քո տարածքային ամբողջականության հետ, դա անընդունելի է։ Ահա, այ եթե Ռուսաստանը իմանար, որ ստեղ չկա այս ձևի բաժանում եւ այլ, Ռուսաստանը մտկով չեր անցնի, բայց մտկով անցնում է, երբ որ դու գիտես, որ թույլ կողմեր կան։ Բայց բարի բախտաբար վերջի զարգացումները ներսում Հայաստանի, ես համարում եմ ինչ որ չափով հուսադրող, կա հասկացություն,
կհասկացուն ուժերի մեջ քաղաքական ներսում, որ լուրջ վիճակը պարտավոր ենք։ Օրինակ, երբ որ ես ասում եմ կառավարությանը, ես պատրաստ եմ աջակցելու, աջակցում եմ իմ առաջարկներով, իմ ելույթներով, իմ աշխատանքում դրսում, շատ մեծ ու լուրջ հավատացտիացնում եմ։ Ես նոր գալիս եմ Լիտվայից, միջև հետ Վրաստանում էի, միջև հետ Գերմանիայում եմ։ Այդ աշխատանքը մենք որպես փորձագետներ տանում ենք, ոչ թե այն պատճառով, որ ես թերություն չեմ տեսնում, կներեք ինձ, էլ է, այլ հասկանում եմ ինչքան լուրջ է, դրսի վտանգները ինչքան լուրջ են։ Ուստեղ պետք է փորձենք աջակցել, այն ռազմորկան անպայման կանենք ինչ-որ ժամանակ հետո, էլ էլ ձեզ ասեմ, դա շատ նորմալ է։ Եվ ամենավերջում կցանկանայի ձեր կարծիքը լսել Սպարագայում նաև արևմուտքի վերաբերմունքի հետ կապված, մասնավորապես Ֆրանսիայի մասին չենք խոսում, հաշվի առնելով, որ շուտով սենատի ղեկավարն է, եթե չեմ սխալվում, ժամանելու Հայաստան, Ամերիկայի մեծ նահանգների վերաբերմունքի մասին է խոսքը։ Արադ Միրզոյան այսօր երկու հեռախոսազրույց է ունեցել, մեկը ԵԱԿ գործող նախագահի, Հյուսիսային Մակեդոնիայի արտգործնախարարի հետ, և ևս մեկ հեռախոսազանգ է տեղի ունեցել արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներ Քերեն Դոնֆիլի հետ է զրուցել Արադ Միրզոյանը, և ընդգծվել է, որ Ադրբեջանը պարտավոր է առանց որևէ նախապայմանի վերականգնել Լաչինի միջանցքը նոյեմբերի երակողմ հայտարարության ամրագրված ռեժիմի համաձայն։ Արդյոք նման կապերը արդեն արևմտյան գործընկերների հետ գալիս են հաստատելու, որ արևմուտքը դեմ չէ, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի դրույթները իրականացվեն, մասնավորապես Լաչինի միջանցքի բացումը, և ընդունում է արդյոք այս դեպքում արդեն արևմուտքը, որ դեռևս երակողմ հայտարարության այլ ընտրանք չկա։ Նու նախ արևմուտքը ընդունեց այդ հայտարարությունը, նոյեմբերի 9-ի այդ երակողմ հայտարարությունը ընդունեց այն ժամանակ։ Իրանք ինչ ասացին։ Մենք ընդհանուր առմամբ դեմ ենք, որ այս ձևի ջարդեն Հայաստանը։ Դուք մի հատ հիշեք եւ Եվրոմիության հայտարարությունները, Միացյալ Նահանգների, բայց քանի որ խաղաղություն հաստատվեց, մենք ընդունում ենք իգիտություն ու դեմ չենք։ Ուրեմն դա նորմալ է, իրանք հիմա էլ ասում են, մենք դեմ չենք, բայց Միացյալ Նահանգների ոչ միայն այսօրվա, ուղղակի 3-4 օրվա առաջվա պետ դեպարտամին հայտարարության մեջ ասված էր, մենք պահանջում ենք Ռուսաստանից ու Ադրբեջանից բացել Լաչինի միջանցքը։ Ուրեմն Միացյալ Նահանգներում շատ լավ հասկանում են, որ այնտեղ նաև Ռուսաստանի մատը խառն է։ Տեսակ իրանք չեն ասում, Ադրբեջան բաց, քանի որ Ռուսաստանն էլ պատրաստ չի աջակցել մեզ։ Միտքս ինչու՞մ է, նրանում է, որ Միացյալ Նահանգների դերը շատ կոնստրուկտիվ է, մենք դա պետք է օգտագործենք, շատ լավ է, որ ակտիվ աշխատում են, բայց մենք չպետք է մեզ հապենք, կա սահմանափակում մեր հարաբերությունների հետ կապված, դա հապկն է։ Այ հենց դա է, որ ես ասում եմ, միք վերանայի ռուս-հայկական համագործակցությունը, այդ պայմանագրերը, դրա ոչ ժամանակն է ու դա վտանգ է, բայց հապկից պետք է դուրս գաս։ Պատկերացնում եք, հիմա Ռուսաստանը միայն հայտարարեց, որ կարող են լինել հապկի զորավարժություններ, դա մեզ համար վտանգ է։ Տեսակ ինչ լարվածության մեջ ընկավ ամբողջ երկիրը, աշխարհը ասեց, կարողա դուք խաղեր եք տալիս մեզ հետ, խնդրում ենք, որ մենք աջակցենք, հիմա դուք բերում եք միատել հապկը ու Ռուսաստանը ձեր տարածքի շրջան։ Միտքս հասկացաք, դո հապկի վտանգը այդ կամ լուրջ է, որ պետք է առակ կասեցնես, բայց ցանկացած դեպքում այդ վերջի քայլերը կառավարության իրոք իմ կարծիքով դրական են, ուղղակի պետք է աջակցես, որ իրականացում դառնա։ Պարոն Գիտյան, անչափ շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների համար, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալելի գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։
Մակի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը վերահաստատում է իր կոչը ապահովելու Լաչինի միջանցքով ազատ ու անվտանգ տեղաշարժը։ Մակի ներկայացուցիչները պատրաստ են արձագանքել, եթե լինի դիմում և թույլ տան պայմանները։ Հարցը առաջանում, թե ինչու հայկական կողմը չի դիմում Մակ ներկայացուցիչները ներգրավվելու համար։ Ի վերջո Գուտերեշը նշում է, որ նախ պետք է դիմում լինի, իսկ դիմողն էլ ով է, եթե ոչ Հայաստանը։ Պարզ է, չէ՞, որ Ռուսաստանի դաշնությունը կամ Ադրբեջանը չեն այն կողմերը, որոնք պետք է Արցախայերի համար օգնություն խնդրեն Մակից, հետևապես Գուտերեշը դիմումի հարցը հասցեագրում է հայկական կողմին։ Սակայն իր խոսքի վերջում էլ Մակ գլխավոր քարտուղարը հայտարարում է, որ դիմումի բավարարման դեպքում էլ պետք է պայմաններ լինեն, որոնք թույլ կտան Մակին աջակցություն ցուցաբերել դրան կարիք ունեցող կողմին։ Իսկ այս ուղերձն արդեն հասցեագրված է կարծես Ռուսաստանի Դաշնությանն ու Ադրբեջանին, որոնք էլ, ըստ Փաշինյանի, միակ պատասխանատուներն են միջանցքի անխափան գործունեության համար, քանի որ Հայաստանը եռակողմ հայտարարությամբ որևէ պատասխանատվություն այլևս չունի ոչ Արցախում, ոչ էլ միջանցքում։ Լսենք Փաշինյանին։ Մեր դիրքորոշումն այն է, որ այստեղ էլ արդեն ասացի, բոլոր հարցերում կողմը, որը պետք է քննարկի այդ հարցերը, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ընտրված ներկայացուցիչներն են։ Իրենք պետք է քննարկեն և որոշումներ կայացնեն, և մենք իրենց աջակցում ենք։ Աջակցում ենք և հումանիտար ճգնաժամի կառավարման հարցերում, այնտեղ ինչով որտեղ կարող ենք աջակցել, աջակցում ենք։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, էլի եմ ասում, որ եռակողմ հայտարարության 6-րդ կետով Հայաստանի 6-րդ կետում Հայաստանի Հանրապետությունը անելիք չունի։ Այսինքն գրված չի Հայաստանի Հանրապետությունը Լաչինի միջանցքի հետ կապված ինչ գործառույթ պետք է իրականացնի։ Եվ այնտեղ ռուս խաղապահների վերահսկողության ներքո գտնվող, այսինքն իրենց պատասխանատվության գոտինը, և իրենք գործառույթ են իրականացնում Լեռնային Ղարաբաղի անվտանգության ապահովման առումով, և այդ հաղորդակցության մեջ, եթե կան Լեռնային Ղարաբաղի հետ կապված որևէ որոշում, կամ ընդհակառակը չկան, այդ ամեն ինչի իրավատերը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ընտրված ներկայացուցիչներն են։ Այսպիսով ստացվում է նաև, որ բացի այն, որ Հայաստանը Լաչինի միջանցքում որևէ գործառույթ չունի, Փաշինյանի արտահայտած մտքից Հայաստանը նաև անելիք չունի ռուս խաղապահների հետ փոխգործակցության հարցում, քանի որ Արցախում կան ընտրված իշխանություններ, ու հենց նրանք են, որ պիտի գործակցեն խաղապահների հետ իրենց անվտանգության ապահովման հարցում խնդիրներ լուծելու համար։ Պարզ ասած, հարցը մնում է այս դեպքում էլ արդեն Արցախի ընտրված իշխանությունների և խաղապահների շփման տիրույթում։ Պարզ ասած, Հայաստանն այժմ մերժում է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի հիմնական դրույթները։ Բայց այստեղ իշխանությունները իհարկե մեղավոր չեն, քանի որ այդ հռչակագիրն իրենք չեն գրել, թող գրողներն էլ պատասխան տան։ Ինչևէ, փաստ է, որ Արցախի անվտանգությունը պատշաճորեն կազմակերպելու համար պետք է միջազգային մանդատ։ Այդ մանդատը Ռուսաստանի Դաշնությունը պահանջել չի կարող, քանի որ երես չունի։ Իսկ ինքը միջազգային հանրությունը այնքան էլ չի վարվում ցանկությամբ բազմազգ խաղապահ կոնտինգենտ ուղարկել Արցախ։ Հիմա չի ցանկանում, չի կարող, թե չի հետաքրում, այդ միջազգային հանրության այլ հարց է։ Հիմա ասենք մյուս հարցերին։ Ապա ինչ անել այն դեպքում, երբ ոչ ռուսներն են իրենց համար մանդատ ցանկանում խնդրել, ոչ միջազգային հանրությունն է բազմազգ կոնտինգենտ ուղարկում, ոչ էլ Հայաստանն է ունակ այդ գործն անել։ Ռուսներն իրենց համար մանդատ չեն ուզելու։ Ադրբեջանցիները տրամադրված են չհաստատել ռուսական գործող երակողմ հայտարարությամբ մանդատը և արդեն մերժել են 2025-ին, ոչ պաշտոնապես, բայց մերժել են 2025-ին ռուսներին Արցախում և Լաչինի միջանցքում թողնելու հնարավորություն, իսկ Հայաստանն էլ չի կարող նման մանդատ պահանջել ոչ ՀԱՊԿ-ից, ոչ ՄԱԿ-ից, ոչ էլ որևէ այլ կողմից։ Իսկ ինչ անել այս դեպքում, հարցին պատասխանում է կրկին Փաշինյանը։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը այդ գործառույթը չի կարողանում իրականացնել, գուցե ինքը պետք է դիմի անվտանգության խորհրդի ՄԱԿ-ի ռուս խաղապահների միջազգային մանդատով ոչնչելու կամ Լեռնային Ղարաբաղ բազմազգ խաղապահ զորախումբ գործուղելու հարցով։ Մենք դա որպես ինչ ենք անում։ Մենք այս խոսույթը այս հարցը որպես ինչ ենք բարձրացնում։ Այդ թվում որպես Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավոր երկիր։ Շատ փորձագետներ ասում են, ինչ ենք մենք ասում Ռուսաստանը դիմի, թող Հայաստանը դիմի։ Հայաստանը նախ անվտանգության խորհուրդ դիմել է, երկրորդն էլ, եթե մենք այդ հարցով դիմենք
անվտանգության խորհուրդ, այս շապան, որ մենք դիմում ենք նաև ընդեմ Ռուսաստանի։ Այսինքն մեզ պետք է, որ անվտանգության խորհրդում որոշումը ընդունվի, ոչ թե մենք ուղղակի դիմենք։ Իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը ի դեպ մի շատ տեղին հարց հնչեցրեց, Փաշինյանին հարցնելով, արդյոք կառավարությունում դիտարկում են Արցախում բազմազգ, բայց հապ խաղապահների տեղակայումը։ Ի վերջո, եթե ռուսներն այդքան համառ են պնդում, որ իրենք են Արցախի անվտանգության միակ ու անկրկնելի երաշխավորները, ապա որն է խնդիրը, որ Ռուսաստանի Դաշնությունն իր գրպանի կառույցը հապկով չի ցանկանում ներկայանալ Արցախում, լսենք։ Հապկի պրոբլեմատիկան այդ առումով դուք հիմա ձեր հարցով մի շերտել եք բացում, ինչի, որովհետև բազմազգ հապկ զորակազմի հետ կապված տեսական գաղափարը, բայց հապկ անդամ մի շարք երկրներ ինչքանով են օբյեկտիվ և չեզոք հենց նույն Ղարաբաղի հետ կապված իրավիճակում։ Ընդ որում նրանք չեզոք չեն դե յուրե, որովհետև մեր դաշնակիցն են, դե ֆակտո չեզոք չեն, որովհետև ավելի շատ Ադրբեջանի հետ խորը տնտեսական, քաղաքական հարաբերություններ ունեն, քան Հայաստանի հետ։ Հետևաբար տեսականորեն դա գաղափարը գործնականում դա չի լավացնի վիճակը, ընդհակառակը ավելի կվատացնի։ Ուս կոնտեքստում է, որ կարիք կա հիշեցնել մեր ներողություն եմ խնդրում հեռուստադիտողներին։ ՀԱՊԿ խաղապահ զորակազմի վարժանքները, որոնք նախատեսված էին անցկացնել Հայաստանում, չեղարկվել են։ Դրանց չեղարկման մասին լուրը մեր պաշտպանության նախարարությունից գնացել է ՀԱՊԿ, նշումով, որ նման վարժանքների անցկացումն այս պահին նպատակահարմար չի։ Արդյոք սա էլ է դեմարշ, բոյկոտ, բողոք, ինչպես կցանկանաք, և որ դեպքում առհասարակ Հայաստանը պատրաստ կլինի լքել այդ կառույցը։ Սնամասին եվս հարց են, չես լսենք։ Իրադրության դիտանկյունի հարց է, կարելի ասել հնարավոր է, որ Հայաստանը դուրս գա ՀԱՊԿ-ից, կամ կարելի ասել հնարավոր է, որ ՀԱՊԿ-ը դուրս գա Հայաստանից, կամ հնարավոր է, որ այս ամբողջ իրավիճակը նշանակում է, որ ՀԱՊԿ-ը Հայաստանից դուրս գալու մտադրություն ունի։ Մի խոսքով արդեն շրջանառված թեզը, որ իրականում մենք չենք ուզում հեռանալ ՀԱՊԿ-ից, այդ ՀԱՊԿ-ն է, որ կարող է ցանկություն ունենա հեռանալ Հայաստանից, խորանում է։ Իվան է պարզ այս ասուլիսից, որ ոչինչ էլ պարզ չի ու իշխանությունները շարունակում են շուրջ բոլորը պտտվել առանց բուն թեմայի շուրջ հստակ պատասխաններ տալու։ Հանրությունն այս ասուլիսից հետո արդյոք ստացավ պատասխաններ, թե նոր հարցեր ձևավորվեցին, ավելի բարդ հարցեր, որոնք իշխանությունը կամ չի կարողանում, կամ չի ցանկանում տալ։ Թեման քննարկելու են միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ տեսակապով։ Պարոն Ստեփանյան, ողջույն և շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք մեզ։ Նախ և առաջ կցանկանայի ձեր դիտարկումը և մեկնաբանությունը լսել, ում են ես ասուլիսը ուղված, ներքին լսարանին, արտաքին լսարանին, գուցե Ադրբեջանին ու Թուրքիային, գուցե միայն Ադրբեջանին, կարող ես չլինել ես ասուլիսը, թե ճիշտ ժամանակին էր։ Բարի երեկո, ես կարծում եմ, որ հաշվով ասուլիսը կարող է չլինել, որովհետև մեծ հաշվով որևէ նոր մեսիջներ, որևէ նոր հայտարարություններ, նոր պարունակող հայտարարություններ մենք չլսեցինք։ Ես կարծում եմ, հիմնականում ասուլիսը ուղղված էր ներքին լսարանին, նաև կային արտաքին հասցեաբերեր, ինչպես ճիշտ նշեցիք, Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, բայց հիմնականում այն ամենուհետև ներքին լսարան։ Որոնք էին ամենաէական մեսիջները, որոնք Փաշինյանը փորձեց այդ արտաքին լսարանին ուղղել, որ Հայաստանը շարունակում է պնդել, որ Հայաստանի Հանրության ինքնիշխան տարածքները կարմիր գիծ են, գուցե որ Արցախի բնակչությունը ունի իրավունքներ և Հայաստանը պայքարելու է այդ իրավունքների իրագործման համար, ինչ ասաց Փաշինյանը, մեկը Ալիևին օրինակ։ Հիմնականում բոլոր մեսիջները դա կրկնություն էր, այսին դրա մասին արդեն Փաշինյանն ասել, որ բան այս չկա։ Ես մի փոքր ուշադրություն դարձրի, մենք պետք է ուշադրություն դարձնենք Թուրքիայի և Ռուսաստանի հարաբերությունների վրա,
որոնք հաստատ ստեղծում են հրաժարություններ այնտեղ անփոփոխություն, եւ իհարկե այդ առումով կան նաեւ փոփոխություններ Ռուսաստանի եւ Ադրբեջանի հարաբերություններում, չէ՞։ Կարծում եմ դա է հիմնական մեխը, որի շուրջ փոփոխվում է այսօրվա աշխարհակրթական իրավունքները մեր տարածաշրջան այն առումով, որը կապված է ապօրինի Ռուսաստանի հետ, որպես նոմինալ, ուզում եմ դա շեշտել, նոմինալ անվտանգության ապահովող Մոն Ստեփանյան, կար մեսիջ հայկական իշխանություններից, Հայաստանի կառավարությունից ուղված Արցախին է սասուրիսի ընթացքում։ Երկրորդ, կան բազմաթիվ խոսակցություններ, որ Ստեփանակերտում իշխանությունները ահագին դժգոհ են Հայաստանի Հանրապետության իշխանություններից կամ գործողություններից կամ անգործություններից, կոնկրետ գործողություններից եւ կոնկրետ անգործությունից։ Արդյոք ձեր դիտարկմամբ այդ գործողությունները իրապես բավարար են եւ արդյոք Արցախում դժգոհությունների տեղիք պիտի առաջացնի այն քաղաքականությունը, որ իրականացվում է իշխանության կողմից։ Տեսեք, ցավոք ստի այսօր ում չկա մոն իշխանություն։ Ես այդպես եմ իրավիճակը տեսնում, կա երիշխանություն, կա իշխանության համար պայքար, որը ընդանում է ինչքանով ես եմ հասկանում, ես չեմ կարող ավելի օբյեկտիվ լինել, որովհետև կա շատ լուրջ ինֆորմացիայի պակաս այնտեղից, պայքարը ընդհանում Արայիկ Հարությունյանի, Ռուբեն Վարդանյանի ու Վիտալի Բալասանյանի միջև, մոտավորապես այդ երեք բևեռների միջև, որ մենք տեսնում ենք, որ Վիտալի Բալասանյանին կարծես թե փորձում են այդ փորձեցին այդ պայքարից դուրս հանել, դուրս մղել, եւ դա կարծես թե ստացվեց։ Մենք տեսանք, որ նույն վարչապետը այսօրվա ելույթում շեշտեց, որ Արցախի ղեկավարության եւ Հայաստանի ղեկավարության միջեւ որևէ տարաձայնություն չկա։ Ես կարող եմ վստահեցնել, որ դա ճիշտ է այն առումով, այն մասով, որը Արայիկ Հարությունյանի մասով Արցախի նախագահի, եթե մենք ընդունենք, որ Արցախի իշխանությունը դա երկրի նախագահ։ Դժգոհություն Հայաստանով Արցախում կա այն շրջանակների կողմից, որոնք դատարում են Ռուբեն Վարդանյանին, որի դերը այսօր ընդհանրապես անհասկանալի է մնացել, ինչով են այնտեղ զբաղվում, ում շահերն է պաշտպանում եւ ինչի է։ Իշխանություն կա այդ 3 ժամվարից, ու փորձենք անվանել Վիտալի Բալասանյանի ժամվարից, չնայած այնտեղ միանշան չէ։ Ես չեմ լսել դժգոհություն Արցախի ղեկավարությունից անմիջական, այսինքն նախագահից։ Եթե դա այդպես չէ, խնդրում եմ ինձ Անտես որ իրավիճակը ընդհանրապես, իրավիճակը Լաչինի Միջանցքի շուրջ եւ իրավիճակը Արցախի շուրջ գնալով ավելի եւ ավելի տարօրինակ է։ Եվ կան շատ հարցեր, որոնց պատասխանը չկա։ Ընդհանրապես այնպեսի ֆավորություն է ստացվում, որ կարծես թե այնտեղի իշխանությունը փորձում է համակերպել այս իրավիճակը։ Նույն Ռուբեն Վարդանյանը, չգիտես ինչու, ոսում է, որ Արցախում կան ճանապարհներ այլընտրանքային, որով Արցախ հասցվում է ֆուտերներ։ Ես չեմ հասկանում այդ դրամաբանությունը, ինչու են այդպես հայտարարություններ արվում։ Ես չեմ կարծում, որ այն փոխում են Արցախցիների շահերը։ Եվ ընդհանրապես, իր մեկ Արցախի նպատակը եւ ցիրախը այսօր Արցախի ղեկավարության պետք է լինի աշխարհին ցույց տալ, որ Արցախը գտնվում է 100%-ով բլոկադայի շրջապատի մեջ, որը կանգնի ծը լուրջ հումանիտար աղետի եզրին եւ նույնիսկ երևնի եզրին, որովհետեւ Ադրբեջանը պատրաստվում է այսպես։ Ես դա չեմ տեսնում։ Ես տեսնում եմ ինչ որ փորձեր փրկել խաղապահների դեմքը, փորձեր նրանց պահել այդ դեմքը։ Խոսքով շատ-շատ են, շատ-շատ հարցեր կան, ես շատ տարօրինակ բաներ շատ կարելի է երկար խոսել։ Մոն Ստեփանյան, արդյոք այդ է պատճառը, գուցե ներքին տեղեկատվության պակասի խնդիր ունենք, որ Հայաստանի Հանրության իշխանություններն էլ խոշոր հաշվով շատ ջղաձգված չեն այս իրավիճակից եւ ազնիվ կլինեմ տպավորություն է ստեղծում, որ կա այդ ներքին տեղեկատվությունը, որ սա արվում է կոնկրետ նպատակով եւ այդ կոնկրետ նպատակին շատ խառնվել եւ առնչվել պետք չի եւ «всё утрясётся само собой», ռուսը կասեր։ Կա նման տպավորություն ձեր մոտ եւս, որ այդ ծայրահեղ վիճակը չի, այսինքն այն պայքարի այն ծայրահեղ վիճակը չի, որ այնտեղ հիմա սով է լինելու եւ մեր բոլոր ռեսուրսները պիտի ներդնենք
իրավիճակի կարգավորման ուղղությամ։ Նա սկսեմ շեշտել, որ սա սամոսաբույի նյութերից է։ Դա կարծում եմ ապսերնում։ Երկրորդը, այո, մոտավորապես այդ դիրք որոշումը Հայաստանի ռեկավարություն է։ Ես կուզեի շեշտել, որ այդ դիրք որոշումը ունի բազմաթիվ պատճառներ, որոնցից այն իրավիճակը, որ մասին հստակեցի Արցախում, միայն պատճառներից մեկն է, որպես կրթություն։ Մենք պետք է հասկանանք, որ այս իրավիճակի հիմնական բենեֆիցիարը այսօր, բացի Ադրբեջանի ցուցերից, հանդիսանում է Ռուսաստան։ Մեկ մասով, Լանգեզովի, այսպես կոչված Միջանսկի շարքերտավոր մասով։ Ռուսաստանը նույնպես անկախություն ունի, որ դրա այդ Միջանսկը բացի, Ռուսաստանը նույնպես այդ տնամի շահագրգռվել է։ Եվ եթե Հայաստանը մերժում է այդ գաղափարը, իսկ Հայաստանը այդ գաղափարը հետևաբանորեն մերժում է, Ռուսաստանը այս իրավիճակից միայն կորչում է։ Այսինքն Ռուսաստանը կարող է շահագրգռվել Լաչինի Միջանսկից միայն մեկ բանալում, եթե Միջանսկը բացվում է Զանգեզուրը։ Եթե դա չի արվում, Ռուսաստանը կորցնում է այս ամենում և կորցնում է բավականաչափ շատ։ Որովհետև ես դա մի անգամ չեմ ասել, նորից եմ ասել, այսօր Ադրբեջանը բացահայտ թքում է ռուս խաղաղապահների երեսին։ Նրանք էլ ձևացնում են, որ անձրև է գալիս, սրբում են և շարունակում են բանել իրենց տարիքը։ Հայաստանը դեռ այդպիսի քայլերի չի ինչի մասին ես նշեցի, որ փորձում է Արցախի ղեկավարության հետ միասին որոշակի կերպով տալ հնարավորություն դեմքը կրթել։ Այնպես որ այս հիմնական պատճառը, որով Հայաստանի ղեկավարությունը փորձում է հնարավորություն պահել այս խնդրից, դա այն ձինն է, որը ակնկալվում է Հայաստանից։ Ես կարծում եմ, որ այդ ձինը արդարացված չէ, Լաչինի Միջանսկը չունի աշխարհակրթական քաղաքական նշանակություն, Զանգեզուրի Միջանսկը այդ նշանակությունը ունի։ Եվ այս երկու միջանսկները համեմատել և դնել նույն նշանի վրա, կարծում եմ սխալ է։ Եվ ես կարծում եմ, որ շատ լավ է, որ Հայաստանի ղեկավարությունը դա հասկանում է և արտահայտում է համապատասխան դիրքը։ Պարոն Ստեփանյան, նույնի կոնտեքստում էլ կարիք կա դիտարկել Միութենական պետության վերաբերյալ հայտարարությունները Հայաստանի տարբեր պաշտոնյաների, այդ թվում նաև Անտոնցյան խորհրդի Քարտուղար Գրիգորյանի։ Հիմա սա իրական վտանգ է, որովհետև ինչ ասել է Միութենական պետություն, եթե Հայաստանի Հանրապետության առևտրաշրջանառության 1/3-ը փոխկապակցված է Ռուսաստանի հետ, Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է Հայաստանում մնալ ամենախոշոր ներդրող ու և ուղղակի և անուղղակի, ունի ռազմական նշանակության բոլոր օբյեկտները ձեռքի տակ, ունի տեղակայված ռազմաբազա, արդեն ոչ միայն մի կոնկրետ լոկալ հատվածում, այլ նաև ամբողջ Հայաստանում, զբաղված է Հայաստան-Թուրքիա և Հայաստան-Իրան սահմանների պաշտպանությամբ և պահպանությամբ։ Սա արդեն ինքնին ավելի խորը չի, քան յուրաքանչյուր տեսակ Միութենական պետություն, որովհետև այն է Բելարուսը Միութենական պետություն է, բայց Բելարուսի զորքն է սահմանի վրա կանգնած Ռուսաստանի և Բելարուսի։ Իմ խորապես համոզմամբ ես դրանում համոզված եմ, Ռուսաստանը որևէ նոր բան չի ուզում հայտնագործել և գնում է արդեն բացված արահետով, որը բացվել է 20 թվականի սեպտեմբերի 27-ին 44-օրյա պատերազմի միջոցով։ Մենք պետք է հասկանանք, որ 44 օրվա ընթացքում իրականություն դարձավ այն պլանը, ու պայմանականորեն անվանենք այն լավլևյան պլանը, որը չստացվեց իրանագիտական պատերազմը։ Ռուսաստանը ստացավ Արցախում Ադրբեջանի միջազգային ճանաչված տարածքում ռազմական ներկայություն, այսինքն երբ որ Ադրբեջանը և Հայաստանը մերժեցին Լավրովի ներկայությունը և փակեցին Ռուսաստանի առջև դուռը դեպի Արցախ, դեպի Ադրբեջանի միջազգային ճանաչված տարածք, Ռուսաստանը հայտնվեց այնտեղ լուսամուտի միջոցով։ Հիմա շարունակվում է նույն տրամաբանությամբ, այդ նույն տրամաբանությունը Ռուսաստանը փորձում է կյանքի կոչել Սյունիքում։ Ինչպես, եթե Ռուսաստանը չի կարողանում ստանալ Զանգեզուրի Միջանսկը, խաղաղ ճանապարհով, այսինքն համեմատաբար խաղաղ ճանապարհով, Լաչինի Միջանսկը փակելով Ադրբեջանի հետ և իրագործել այն պլանները և պայմանավորվածությունները, որոնք նա ունի Թուրքիա և Ադրբեջանի հետ, այդ նույնը կարելի է անել այլ ճանապարհով, այսինքն մտցնել Հայաստանի Միութենական պետություն, դրկել վերջին ինքնիշխանության իշխանություններից
եւ այս նույն ժանգետորի ջանսը տարած են իրենց ձեռքով։ Այսինքն շարունակելով ունենալ վերահսկողություն միջանցքի վրա եւ լուծել բոլոր հարցերը իրենց դաշնակիցների հետ, ադրբեջանի հետ, այդ ճանապարհով։ Դա բավականին կոպիտ է, բավականին պրիմիտիվ է։ Մենք կարող ենք հասկանալ, որ այնքան էլ հարիր չէ մի երկրին, որը փորձում է ցույց տալ, որ ունի մի քանի հարյուր տարվա դիվանագիտություն, բայց այնուամենայնիվ դա է նրանց գործը, դա է նրանց աշխատելու ձևը, միջոցը։ Եվ ես տեսնում եմ դա այս կոնկրետ այս սահմաններում եւ այս ամբողջ։ Այն պատճառները չեմ տեսնում, որովհետեւ տնտեսական ինտեգրացիան Ռուսաստանի հետ արդեն իսկ հասել է բավականին մեծ մասշտաբներ, ինչպես դուք նշեցիք, եւ ԵԱՏՄ-ն կարծես թե բոլոր հարցերը տնտեսական կապերի հարցի եւ էներգետիկների շուկայից, ինչը նույնպես Ռուսաստանն է, կարծես թե դիտել։ Դա զուտ քաղաքական պրոյեկտ է, տնտեսական շահ այստեղ չկա։ Որ Սեփանյան, հիմա դառնանք այս կոնտեքստում արդեն արևմուտքի վերաբերմունքին, դպասուլիսի ժամանակ էլ հարց ընչեց, որքան է այս ընթացքում, որքանով է այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունը հասցրել խորացնել իր հարաբերությունները արևմտյան գործընկերների հետ, որտեղ խոշոր հաշվով պարզ չէ, լավ, եթե հապկի շրջանակներում Հայաստանը դեմարշներ է իրականացնում, պարբերաբար չի ստորագրում ամփոփիչ փաստաթղթեր, թույլ չի տալիս, որ Հայաստանում զորավարժություններ անցկացվեն։ Երկկողմանի հարաբերություններում հայ-ռուսական անհասկանալի իրավիճակ է, մենք չգիտենք դաշնակիցներ ենք, գործընկերներ ենք, բարեկամներ ենք, թե որևէ այլ մակարդակ ունենք հարաբերությունների, ապա ինչ իրավիճակ է տիրում արևմտյան գործընկերների հետ, Ֆրանսիայի հետ, Ամերիկայի միացյալ նահանգների հետ, դուք ինչպես եք դիտարկում, ինչպիսի գործընթացներ կան այս ուղղությամբ։ Նախ խոսենք փաստերից, այն ինչ որ կա, ինչ որ արկա է, ինչ որ հայտնի է երևին։ Արկա է հետևյալը, 2017 թվականից երևի։ Մենք չունենք որևէ լուրջ առաջընթաց արևմուտքի հետ հարաբերությունների հանդերձ Եվրոպայի Եվրամիության։ 17 թվականին ստորագրվեց ասոցիացիան Եվրամիության հետ, և դրանից հետո որևէ լուրջ քայլեր չունենք։ Միգուցե եղել են փորձերում, ինչ դա հայտնի չէ։ Կանով ես ունեմ շփվելով արևմուտքում գոլեգաների հետ, հա, գիտեք, այնտեղ մեզանից ուզում են անտեմ ինչ են, այնտեղ չգիտեն մենք ինչ ենք ուզում, որովհետև մեր իշխանությունը բացահայտ չի ասում, ինչ է ակնկալում արևմուտքից, և ամենակարևորը, ինչ է պատրաստ դրա համար վճարել։ Գիտեք, այսպեսի հայտարարությունները, որ մենք սպասում ենք քաղաքական աշխարհի օգնության, Արցախը սպասում է, Հայաստանը սպասում է, շատ լավ է հնչում, բայց դա որևէ աղերս ռեալպոլիտիկի հետ ցավոք չի ունի։ Եթե դու ունես սպասումներ ակնկալիքներ, ուրեմն ա, դու պետք է այդ ակնկալիքները ու սպասումները հստակեցես և ներկայացնես քո պարտներներին, որոնց հետ ուզում ես այդ հարաբերությունները։ Եվ բ, պետք է նշմարես այն գինը, որը դու պատրաստ ես դրա համար վճարել, ինչ է նրանց հետաքրքրում ներկայացնում։ Պատասխանելով ձեր հաջորդ հարցին, արդեն ասեմ, որ այդ գինը այսօր որը հետաքրքրում արևմուտքին, դա Հայաստանի արտաքին գործունեությունն է, դա Ռուսաստանի վտարումն է, որը պետք է սկսվի Հայաստանը, քանի որ Վրաստանը գինը վճարել է, Ադրբեջանը փորձում է եւ լուծում է այդ հարցերը Թուրքիայի հետ համագործակցությամբ, ես կարծեմ հաստատվում է դրությունը, մնում է Հայաստանը։ Եվ երկրորդ կոմպոնենտը, որը շատ ավելի լուրջ է եւ շատ ավելի վտանգավոր է, դա իրանական ուղղությունը, որի մասին խոսվել է դեռ 19 թվականին, երբ Հայաստանը այցելել է Տրամփի խորհրդականը, Ջոն Բոլտոնը, և ինչքանով ինձ հայտնի է, Երևանը փոխվում է հենց այդ ուղղությամբ։ Ես այսպես եմ պատկերացնում դա, այսինքն մենք չենք ասում, ինչ ենք ուզում, և ինչ ենք մենք պատրաստ դառնալ վճարել։ Իսկ աղերսանքները, մեկնած ձեռքերը, ցավոք սրտի, քաղաքականությունում լուրջ են։ Օսեփային, և ամենավերջում, երբ ասում ենք, որ մենք պատրաստ չենք ասել, թե ինչ գին ենք վճարելու, Փաշինյանը գրեթե ամեն անգամ իր ասուլիսների ժամանակ կլինի, ելույթների ժամանակ կլինի,
հստակորեն ասում է, ընկերներ, աշխարը չի ընդունում, որ Արցախը անկախ պետություն է։ Աշխարը ունի կոնսենսուս, որ Արցախը Ադրբեջանի սուվերեն տարածք է։ Հիմա մեզնից ինչ եք ուզում, եթե ամբողջ աշխարը ունի այդ մասով կոնսենսուս։ Այս հայտարարությամբ Փաշինյանը խոշոր հաշվով կարծես ցույց է տալիս այդ միջազգային գործընկերներին, որ մենք այդ կոնսենսուսի հետ համաձայն ենք։ Արդյոք սա բավարար չէ այդ արաբական գործընկերների հետ հարաբերությունները խորացնելու համար։ Ի վերջո Փաշինյանի խոսքերից պարզ է, չէ՞, դառնում, որ մենք առանձնակի անելիք չունենք Արցախում։ Կոպիտ ասած հրաժարվում է Արցախից։ Այս չի իրականում արևմուտքի պահանջը, էլի պարզ ասած։ Այստեղ կա մեծ, բավականին մեծ այդ կոնսենսուսը, կա արևմուտքը։ Կոնսենսուսի մի մասը կարծում եմ կազմում է նաև Հայաստանը։ Բայց կոնսենսուսի հետ համաձայն չէ Ադրբեջանը։ Եկեք հասկանանք իրականում ինչ է կատարվում։ Որպեսզի հասկանանք իրականում ինչ է կատարվում, պետք է հասկանանք ում հետ գործում ենք այսօրվա Ադրբեջանի դեպքում։ Ալիևի ռեժիմը Ալինով սնվող ռեժիմ, երկաթուտ ովքեր չեն, դա էմոցիաներ չեն, դա փաստ է, որի հետևում կանգնած է կոնկրետ քաղաքական հաշվով։ Այնքան ժամանակ, մինչև Ալիևը մնա իշխանության, Ալիևին պետք է արտաքին թշնամի։ Եթե այսօր նույնիսկ այդ կոնսենսուսի հետևանքով Հայաստանը ձեռքերը լվա և Արցախը հանձնի Ադրբեջանին, Ադրբեջանական կոնֆլիկտը չի լուծվի։ Ալիևը այնքան ժամանակ է բարձրացնում իր պաղատերությունը, որքան նրան պետք է լինելու, որպեսզի նա մնա իշխանությունը։ Հայը որպես ադրբեջանցու թշնամի հիմնական ռեսուրսն է, որը թույլ է տալիս Ալիևներին ու մնացած կողմերին մնալ Ադրբեջանի իշխանության և ստել այդ ժողովրդի արյունը։ Հիմա փակել այս կոնֆլիկտը իրականում Ադրբեջանի շահերից չի լինում։ Եվ ես ավելին ասեմ, ավելի պեսիմիստիկ եմ ասում։ Եթե նույնիսկ մենք Արցախը տանք, եթե նույնիսկ մենք համաձայնվենք այդ Զանգեզուրի միջանցքը էքստերիտորիալ կարգավիճակով տալ Ադրբեջանին, դա նոր հարց չի լուծվում։ Ալիևը արդեն իսկ խոսում է ուղղյուղերի մասին, օֆիցիալ։ Ալիևը խոսում է արևմտյան Ադրբեջանի մասին։ Սա դուրս խոսակցություններ չի, սա ռեալ քաղաքականություն է։ Նա հասկանում է, որ նա չի կարող դա ստանալ և նա դա չի տեսնում, բայց նա դա օգտագործում է որպես քաղաքական մեթոդ, որպեսզի շարունակի հայերին համարել Ադրբեջանը, որ այսպեսի հայերը Ադրբեջանում համարվեն թշնամին, որոնց հետ Ադրբեջանը ունի խնդիրներ, հասկանում են դրամաբանությունը, Արցախով, Արցախյան կոնֆլիկտը այսօր հայ-ադրբեջանական չի սահմանափակվում Արցախով։ Եվ այս իրողությունը մենք ստացվում 20 թվականի պատերազմից հետո, երբ որ Ալիևը հասկացել է, որ նա իրող կարող է ստանալ Արցախը, ստորագրել Հայաստանի խաղաղության պայմանները և փակել այս դեպքը։ Այդ դեպքում ինչ է հրամցնել մարդկանց, որոնք Ադրբեջանում շարունակում են իրենց, որովհետև չեն ստանում բավարար փոշակ, ունենալու մեկ կամ մեկ ձեռքը, որը մնացածը կորցրել են պատերազմ։ Ինի խնդիրները շատ-շատ են, իսկ Հայը որպես թշնամի դա շատ լավ կոնսոլիդացնող հիմնակար է և ինձ թույլ է տալիս մնալ իշխանության։ Այնպեսով, այսպեսով մենք պետք է շատ լավ հասկանանք, որ Արցախով հարցը չի պատվում, թե մենք պետք է դա հաշվի առնենք մեր հետագա քաղաքականությունը մշակելով ուղղը։ Ես դրանում վստահ եմ։ Հա, ի դեպ, այսօր Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ այո, թե պետ պատերազմը հաղթել ենք, բայց պայքարը շարունակվում է և իրենք հերթական հաղթանակը պիտի գրանցեն, և սա ապացուցում է իհարկե ձեր թեզը, որ այս կոնֆլիկտը պետք չէ ավարտուն դարձնել ոչ ռուսների համար, իրավիճակը ավելի կառավարելի պահելու համար, ոչ էլ ադրբեջանցիների համար, արտաքին թշնամու կերպարը պահպանելու նպատակով։ Ուզեի նշել, Դավիթյան, որ սա ուղղակի խոսքեր չեն, սա էմոցիաներ չեն, և սա հասցեատերը միակ ներքին լսարանը չէ, ինչպես մեզ մոտ տարիներով ծիծաղում էին, ասում էին Ալիևը ներքին լսարան, ոչ, դա շատ լուրջ հայտարարություն է, և մենք մեր քաղաքականությունը մշակելով պետք է այդ հայտարարությունը հաշվի առնել, այսինքն զիջումներով ստանալ որևէ բան Ադրբեջանի քաղաքականություն այսօր հնարավոր չէ, ժամանակ
ինչ կադրի իշխանության ղեկին գտնվում է ավտորիտար ռեժիմ։ Ես դրանում վստահ եմ։ Հոն Ստեփանյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք մեզ, շնորհակալ եմ այս կարևոր մեկնաբանությունների համար, հույս ունեմ հաջորդ անգամ տեղավորում կհանդիպենք։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնում եմ, որ ուղիղ կապ էի հաստատել միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ, նրա հետ քննարկում էինք այսօր վասուլիսը դրա երանգները Ադրբեջանի վերաբերող մի շարք հարցեր, և ինչպես արդեն նշել եմ, Ռուսաստանից արդեն որոշակի արձագանքներ կան, նախ ՀԱՊԿ-ին վերադառնանք, ՀԱՊԿ-ի հայաստանի անզորավարժությունների չեղարկման մասին լուրը տեղում հասավ Մոսկվա ու դրան անդրադարձավ Պուտինի խոսնակը։ ՀԱՊԿ-ը Երևանից տեղեկատվություն է ստացել Հայաստանում զորավարժությունների աննպատակահարմարության մասին և մշակում է դրանք այլ վայրում անցկացնելու հնարավորությունը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Պեսկովը մեկնաբանելով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ նպատակահարմար չէ այն իրավիճակում, այս իրավիճակում և այս տարի զորավարժություններն անցկացնել Հայաստանում, նշել է, որ Կրեմլում կուսումնասիրեն հարցը, բայց Հայաստանը մնում է Ռուսաստանի մոտ դաշնակից և երկխոսությունը կշարունակվի։ Վստահաբար Փաշինյանի որոշ հայտարարություններ աղագին ծանր են տանելու Մոսկվայում, դրանից բխող բոլոր բացասական հետևանքներով։ Բայց այդ հայտարարությունների մի որոշ մասը քննարկելու եմ հենց հիմա, կապ հաստատելով Չեխիա թեման, բացելու եմ քաղաքական վերլուծաբան Իվան Преображенский head. Господин Преображенский, спасибо, что нашли время и присоединились к нам. Огромное вам спасибо. Сегодня премьер-министр Армении дал развернутую пресс-конференцию, в ходе которой сделал ряд заявлений в отношении России. Прежде всего, Пашинян заявил, что военные учения миротворческих сил ОДКБ в Армении проводиться не будут, так как проводить их сейчас нецелесообразно. Вот что произойдет после этого? Какими станут отношения между Ереваном и Москвой? Они и без этого очень плохие, можно сказать. Да, отношения ухудшаются. И, собственно, они начали ухудшаться еще до Второй Карабахской войны. И Москва не стремится к их улучшению. На самом деле поддержки со стороны России по-прежнему нет. Я это называю личной политикой Владимира Путина, потому что, с моей точки зрения, это совершенно не соответствует интересам России, но зато это явно соответствует его личным интересам. И боюсь, что пока Владимир Путин остается главой государства в России, ситуация вряд ли изменится. Армения же находится в сложной ситуации очень, о чем, собственно, Никол Пашинян и сказал. Потому что, с одной стороны, у нее есть уже закрепленное обязательство в отношениях с Россией, и Россия так просто ее не выпустит из этой системы обязательств. А с другой стороны, Армении срочно нужна поддержка со стороны мирового сообщества, потому что Россия не выполняет те обязательства, которые на себе брала по оказанию поддержки Армении. В первую очередь это как раз касается ОДКБ. Как мы увидели, эта организация в состоянии разрешать кризисы в Центральной Азии, но при этом никакой поддержки Армении не оказала даже в тот момент, когда азербайджанские войска вошли на территорию, собственно, Армении, а не Карабах. Вот вы сказали о личных интересах Владимира Владимировича Путина по отношению к Армении, может быть, к Пашиняну. Вот какие интересы личные могут быть у Владимира Путина в этом вопросе? У Владимира Путина, к сожалению, личный интерес – это его политические проекты. Главный его сейчас политический проект – это война с Украиной. Соответственно, ему необходима лояльность турецкого диктатора Реджепа Эрдогана. Президент Турции очень тесно и регулярно общается с Владимиром Путиным. Владимир Путин уже почти добился того, чтобы Реджеп Эрдоган признал сирийский режим Башара Асада, снова назвал его законным президентом. Нет, у них происходят и другие сделки постоянно. Это в значительной мере сделки между ними. Это два крупных коррупционера, о чем было известно достаточно давно. А в Турции это вскрылось абсолютно публично, когда были попытки возбуждать уголовные дела против самого Эрдогана и его окружения со стороны полиции, которая потом была репрессирована. Соответственно, наверняка за любой из сделок стоят их и личные бизнес-интересы.
Поскольку это бизнес-интересы, то очевидно, что транзитный коридор через территорию Армении, нет, в Азербайджан из Турции через Нахичевань, это тоже их личный интерес. Нет, огромный транзитный коридор, идущий в том числе, по сути, из Центральной Азии, нет, который мог бы создать огромный приток капиталов, на котором оба этих человека наверняка могли бы заработать. Плюс, повторюсь, главное – это Украина, и, соответственно, поддержка Эрдогана, точнее, не поддержка Украины Эрдогана, для Владимира Путина очень важна, и он готов ему уступать по любым важным вопросам. Ну и последнее, хотя, может быть, в этом ряду не самое в реальности последнее, это откровенно негативное отношение Владимира Путина к Николу Пашиняну, к действующим армянским властям, чего, в общем, в Кремле практически никогда не скрывали. Для того, чтобы узнать, что думает Путин, надо послушать Маргариту Симонян. Я думаю, что она в данном случае весьма откровенно говорит то, что между собой неофициально говорят в Кремле. Соответственно, никакой поддержки поэтому, в том числе, и не оказывается, что Путин ждет смены власти в Армении для того, возможно, начать говорить. Но в реальности сейчас он сам оказался в ловушке, и российские миротворцы полноценной помощи оказать не могут, потому что значительная часть миротворцев была отозвана для войны против Украины. Сил для вступления в прямой конфликт с Азербайджаном, нет, а тем более с Турцией, у Кремля нету. Соответственно, он и не пытается даже оказывать ту помощь, которую, в принципе, гарантировал. Ну, что может не понравиться в Николе Пашиняне Владимиру Путину? Они за последние 4 года встречались, я, если не ошибаюсь, больше, чем предыдущий президент Республики Армения Серж Саркисян за все 10 лет своего правления. Пашинян прямо говорит, что он готов принять все условия, которые предлагает Российская Федерация. Условия демаркации и делимитации, условия мирного договора, условия, не знаю, там, отношений с Турцией, ситуации с Нагорным Карабахом, статуса Нагорного Карабаха. Что еще нужно Владимиру Путину, чтобы Пашинян ему понравился? Я боюсь, что ничего не может заставить Владимира Путина полюбить Никола Пашиняна, потому что для него он условно-революционный лидер. Владимир Путин очень консервативен, с одной стороны, в своих оценках. С другой стороны, он себя видит таким, скажем так, полицейским бывшего советского пространства, консерватором, мешающим любым радикальным изменениям. Для него Пашинян все равно является прозападным политиком, который представляет стратегически для интересов России опасность. И это личная предвзятость, которую устранить, видимо, никаким образом невозможно, и количество встреч этому не помогает. Возможно, если бы Никол Пашинян мог бы вести себя настолько же униженно, как вели себя в прошлом некоторые центральноазиатские лидеры, это бы помогло, но, честно говоря, я даже тут не уверен, да и вряд ли это помогло бы самому Николу Пашиняну, потому что, в конце концов, он лидер независимого государства, а не губернатор российской провинции, и вести себя как условный Александр Лукашенко, территория страны, которая российскими войсками де-факто оккупирована, ему явно нет необходимости, пока, по крайней мере. Хотя кризис очень серьезный, нет, и пока главная проблема не в том, как соотношение с Владимиром Путиным, а в том, что со стороны Запада не видно готовности немедленно оказать поддержку. Угу. Возвращаясь к теме дружбы Владимира Путина и Реджепа Тайпа Эрдогана. Как вы думаете, чем может обернуться эта дружба, так называемая, между Владимиром Владимировичем и Эрдоганом для Армении, ссылаясь на их общие ценности, общие планы и так далее и тому подобное? Ну, для Армении в идеале, я думаю, вот картина Владимира Путина именно, так Владимир Владимирович хотел бы, чтобы Армения все-таки сохранилась. Я не уверен, что такие же планы в реальности есть у руководства Азербайджана и Турции, но для России все-таки
и для Путина это было бы хорошо. Но Армения должна стать послушным государством, которое угу. выполняет те поручения, которые, по сути дела, дает ей Россия. Армения должна отказаться, по сути дела, от поддержки Карабаха, нет, и отдать Карабах и решение о его будущем и статусе на усмотрение как раз Кремля, а Кремль уже по своим представлениям об этом будет сам договариваться с Азербайджаном. Нет, и, возможно, в этом случае, как считают в Кремле, у Карабаха есть надежда на то, что он сохранится. Хотя, повторюсь, сейчас с военной точки зрения ситуация не такова, чтобы Москва могла это гарантировать. И главное, что Армения должна перестать быть вот таким замком на пути трансазиатской торговли через ее территорию. Сложившаяся ситуация после Первой Карабахской войны, которую Россия достаточно долго терпела, при Путине стала для него совершенно невыносимой, потому что она явно мешает его каким-то достаточно глобальным планам. Нет, возможно, мешает планам его окружения. Мы понимаем, что, говоря про Владимира Путина, часто необходимо понимать еще и коллективного Путина. Людей, которые выстраивают какую-то более сложную систему геополитических, экономических отношений. Нет, и для них, я думаю, торговля с Турцией и торговый транзит через Центральную Азию, нет, возможно, китайских товаров, принципиально важен. Мало того, я подозреваю, что в данном случае Владимир Путин, который, как мы видим, особенно после начала полномасштабной агрессии против Украины 24 февраля, все угу. больше попадает в зависимость от Китая. И мы не можем не быть уверены, что Китай не оказывает тоже в этом направлении на него определенное давление, если китайцам нужен этот транзитный коридор, что весьма вероятно. Кстати, в этом контексте власти Армении утверждали, что закрывая Лачинский коридор, Россия оказывает определенное давление на армянскую сторону, в том числе, которые служат именно российским интересам. А правительственные круги вообще утверждают, что коридор, Лачинский коридор закрыли совместными силами российские и азербайджанские стороны для того, чтобы надавить на Армению стать союзным государством с Россией. Вы верите в это? России вообще нужна такая концепция союзного государства с Арменией, каково уже есть с Беларусью? Мне кажется, в данном случае это преувеличение. Я думаю, что российские власти не стремятся к тому, чтобы, по сути, создать еще одно надгосударственное мнение или включить Армению в существующее. В тот момент, когда Кремль еще рассчитывал на то, что он сумеет захватить значительную, если не большую часть территории Украины, и ходили слухи о том, что там всерьез прорабатываются планы о де-факто воссоздании Советского Союза, mm-hmm. о создании некого союза братских республик, в тот момент включение Армении в этот союз, попытка давления на Армению, выглядели как вполне себе вероятные. Но сейчас у Кремля таких шансов нету, и даже Беларусь не участвуют напрямую в ведении военных действий, и Кремль либо не может ее принудить. Соответственно, сейчас создавать еще один дополнительный конфликт и дополнительную точку напряжения с Арменией, с риском, что если вот сейчас мы видим, что Армении приходится долго и трудно постепенно развязываться со своими обязательствами, это может занять годы, то такое действие может привести сразу к мгновенному полному разрыву и потере влияния России. Одно дело пытаться играть на противоречиях или пытаться использовать, по сути дела, Нагорный Карабах как заложников, и совсем другое дело рисковать полным разрывом отношений
и потери контроля над ситуацией, когда Армения просто вынуждена будет договариваться с совершенно другими странами, забыв уже о своих обязательствах перед Кремлем. Поэтому в данном случае мне кажется, что какие-то ситуативные договоренности с азербайджанской стороной точно возникают, так же, как они были перед началом Второй Карабахской войны, совершенно очевидно. Но стратегически Кремль не ставит перед собой целью вот, поглощения, по сути дела, да, де юре Армении или включения в какую-то систему какого-то нового союза. У него сейчас не об этом вообще вопрос стоит. Я думаю, что он просто вынужден уступать давлению со стороны Азербайджана, за которым стоит Турция. No. Господин Преображенский, огромное вам спасибо за то, что нашли время. Я надеюсь, что у нас еще будет шанс поговорить с вами в прямом эфире. Огромное спасибо, что присоединились. Мы же Рустади Тогнерин эль хишецнем, вор ուղիղ կապ էի հաստատել Չեխիա զրուցմայի վերլուծաբան Իվան Преображенский հետ, նրա հետ քննարկում էինք Ռուսաստանի քաղաքականությունը հարավային Կովկասում և մասնավորապես Հայաստանում և Արցախում առհասարակ։ Եվ հաղորդման ամենավերջում այս պահին Փարիզում մեկնարկում է Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող մամնի ցույցը Ֆրանսիայի մայրաքաղաքում, որը դեռևս չի մեկնարկել, բայց հույս ունեմ մեր եթերում հնարավորություն կունենանք տեխնիկական հնարավորությունները ուղիղ եթերում հեռարձակել այս հավաքը մեր հայրենակիցների։ Այս ժամի համար կարծես նախատեսել էինք այսքանը, ամփոփելով թողարկումը շնորհակալություն եմ ձեզ հայտնում մեզ հետևելու համար, մեր մեկնաբանություններին և հարցազրույցներին կարող եք ամբողջությամբ ծանոթանալ մեր Facebook-յան և YouTube-յան պաշտոնական հարթակներում, բաժանորդագրվեք, կիսվեք, սեղմեք լայքի կոճակը, շնորհակալություն ևս մեկ անգամ մեզ հետևելու համար, տաղավարում ձեզ համար աշխատեց Դավիթ Գրիգորյանը, կհանդիպենք վաղը, ճիշտ նույն ժամին, մնացեք խաղաղությամբ, առայժմ։